Դիլիջան համայնքի դպրոցների միջին եւ ավակ, նաեւ ավարտական դասարանների աշակերտների հետ ուսումնական տարեվերջի այս հանդիպումը կարող է փոխել նրանցից շատերի ապագայի ծրագրերը։ Դպրոցականների համար նոր դռներ բացելու եւ հնարավորությունների բացահայտում էր Դիլիջանի համայնքապետարանի նախաձեռնած մասնագիտական կողմնորոշում ՏՏ ոլորտում թեմայով սեմինարը, իսկ գաղափարը ծնվել էր դեռ ապրիլին՝ Տավուշում կայացած համաժողովի ժամանակ։ Տիկին Աննա Հակոբյանի կազմակերպած խոչընդոտներ եւ հնարավորություններ կանանց դերը Հայաստանի Հանրապետության նոմ Տավուշի մարզում մեծ համաժողով էր, որի ընթացքում պանելներից մեկը վարում էի ես եւ նվիրված էր կանանց դերը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, կանանց ներգրավվածությունը նրանց մեջ։ Մենք փորձելու ենք երիտասարդների մեջ այն սաղմը դնել, որից հետո նրանք կարող են հեշտ կողնորոշվել հենց տեղեկատվական տեխնոլոգիաների մեջ, ինչպիսի մասնակցություն ընտրեն, որտեւ դաշտը շատ ավելի լայն է եւ հնարավորություն չի տրվում երեխաներին ուսումնասիրել մարուկները ոլորտի։ Ես կարծում եմ, որ պետք է շարունակական դարձնել այս փորձը եւ մեր մարզերի երեխաներին ներգրավել։ Բանախոսները ոլորտում հաջողության հասած կանայք ներկայացրին մեր երկրում ոլորտի առաջընթացը, նորարարությունները, նոր հմտություններ եւ գիտելիքներ ձեռք բերելու հնարավորությունները, նաեւ հաջողության հասնելու օրինակելի բանաձևերը։ Կարծում եմ, սա իրենց կոգևորի, որպեսզի վերանայեն իրենց որոշումները եւ անկախ այլ ազդեցություններից ընտրեն այնպիսի ոլորտ, որտեղ հետագայում իրենք կարողանան նաեւ ունենալ մրցունակ աշխատանք։ Սայն ոլորտն է, որը հատկապես կորոնավիրուսային այդ համաճարակից հետո ապացուցեց, որ անկախ ոլորտի տեսակից, դա կլինի գյուղատնտեսություն, զբոսաշրջություն եւ այլ ոլորտներ, տեխնոլոգիաները պահանջված են։ Այստեղ նաեւ շատ կարեւոր է մասնագետների առկայությունը։ Ազատ եւ անկաշկանդ մթնոլորտում ընթացող հանդիպմանը բանախոսները նաեւ պատասխանեցին դպրոցականներին հետաքրքրող հարցերին։ Դավիթը պատրաստվում է ծրագրավորող դառնալ եւ արդեն ունի որոշ հաջողություններ, իսկ այսպիսի հանդիպումները կարեւորում է։ Ես իմ ապագան ինձ տեսնում եմ ծրագրավորման մեջ, IT ոլորտում եւ web ծրագրավորման մեջ։ Իսկ հիմա ես ավելի շատ առաջընթաց ունեմ հեռախոսային հավելվածներ ստեղծելու մեջ։ Բանախոսների համոզմամբ ոլորտը հենց այս տարիքից զարգացնելու մոտեցումը կբերի հեռանկարային մեծ հնարավորություններ։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։